Բարի գալուստ Գոռինֆո ալիք։ Զարմանահրաշ վայրեր և աներևակայելի գեղեցիկ բնություն գոյություն ունի ոչ միայն հեքիաթներում, այլ նաև իրական կյանքում։ Երբեմն պետք է ամեն ինչը տեսնես սեփական աչքերով, որպեսզի հասկանաս ամբողջ գեղեցկությունը։ Բայց շատ տեսարժան վայրեր արժանացել են արհամարհանքի զբոսաշրջիկների կողմից, որովհետև դրանց դժվար է հասնելը, թե հնարավոր է, որ դրանք պարզապես չափազանց վտանգավոր են։ Այսօր ձեզ համար հավաքել եմ ամենասարսափելի, բայց միաժամանակ ամենագեղեցիկ և տեսարժան վայրերի ցանկը աշխարհում։ Իսկ դուք չմոռանաք այս տեսանյութի տակ հավաքել 40 լայք և օգնեք հասնենք 150 բաժանորդի։ Այժմ, եթե պատրաստ եք ճանապարհորդելու աշխարհի ամենազարմանահրաշ և ամենավտանգավոր վայրերով, ապա սկսեցինք։ Մաֆան ճանապարհ, Բոլիվիա։ Սա աշխարհի ամենավտանգավոր ճանապարհներից մեկն է։ Պատկերացրեք, թե դուք հեծանիվով շարժվում եք ժայռի երկայնքով, գլխապտույտ առաջացնող բարձրության վրա և հիանում եք հեռվում գտնվող բոլիվիական փարթամ ջունգլիներով և մառախլապատ լեռներով։ Ինչ տեսարան է։ Բայց հենց որ դուք հասկանաք, որ ճանապարհի լայնությունը ընդամենը 3 մետր է և երբեմն վրան ամուր ծածկույթ չի լինում, հավանական է ձեր մարմնով դող կանցնի։ Ամեն տարի ավելի քան 200 մարդ արժանանում է Մաֆան ընկնելով այդ ոլորուն լեռնային վերելքից, իսկ ցանկապատի բացակայությունը միայն վատթարացնում է իրավիճակը։ Եթե ձեզ ավելի շատ դուր է գալիս քայլել ոտքով, ապա մտածեք Հուսայինի կամուրջի մասին Պակիստանում։ Դա պաշտոնապես ամենավտանգավոր կախված կամուրջն է աշխարհում։ Բայց Պակիստանում շատ կան նմանատիպ կառույցներ։ Հուսայինի կամուրջը ապահովում է երկար և ներվային ճանապարհ Բորիդ լճի վրա։ Կամուրջի վրա չեն բավականացնում բազմաթիվ գերաններ, և այն քամոց չարագուշակ ճռճռում է։ Բացի դրանից, այս վայրը դարձել է մագնիս զբոսաշրջիկների համար, և հին կամուրջի շնորհիվ, որը երևում է մոտակայքում զբոսանքի ժամանակ, արտադրվում է էլ ավելի շատ ադրենալին։ Բայց գոնե Հուսայինի կամուրջի տակ գտնվող Բորիդ լիճը ընդհանրապես նման չի Նատրոն լճին, Տանզանիայում։ Եթե ընկնեք ջրի մեջ, ապա ողջ մնալու շանսեր կմնան, միայն այն դեպքում, երբ դա Նատրոն լճի ջուրը չէ։ Թթվայնության մակարդակը այստեղ կազմում է մինչև 10,5 pH։ Այդքանը բավական է, որպեսզի մաշկ կլուծվի ջրի մեջ։ Լճի ջուրը ավելի շատ ալկալային լուծույթ է։ Զարմանալի չէ, որ այստեղ տիրում է լռություն։ Այստեղ գրեթե ոչ ոք չի ապրում։ Բայց այնուամենայնիվ, բազմացման շրջանում Նատրոն լիճ է գալիս ֆլամինգոների երամ, և այդ ժամանակ լիճը դառնում է ճերմակավարդագույն դրախտ։ Պոզիտիվ է։ Ինչը չի կարելի ասել դանակի լիճվածքի մասին, Եթովպիայում։ Չնայած գեղատեսիլ լանդշաֆտին, այս վայրը հնարավոր է ամենաանապատային վայրն է մեր մոլորակի վրա։ Դեղին, նարնջագույն ու կանաչ բլուրները և աղը, ծծումբը ու երկաթը ստեղծում են տպավորություն, իբրև դե դուք գտնվում եք այլ մոլորակի վրա։ Բայց ջերմաստիճանի և թունավոր հանածոների համադրության պատճառով այստեղ անհնար է ապրել։ Գիտնականները չեն հայտնաբերել անգամ մանրադիտակային կենդանի օրգանիզմներ։ Եվ իրոք, կարծես այլ մոլորակ է, գեղեցիկ և անմարդաբնակ։ Բայց մյուս կողմից կա մի կղզի, որի վրա եռում է կյանքը։ Բայց դուք դժվար թե ցանկանայիք այցելել այնտեղ։ Այն կոչվում է Օձերի կղզի։ Միայն անվանումը արդեն ամեն ինչ ասում է այդ կղզու մասին։ Օձերն այնտեղ այնքան շատ են, հատկապես թունավոր տեսակների ներկայացուցիչները, որ Բրազիլիան ամբողջությամբ արգելել է այցելությունները դեպի կղզի։ Բայց եթե անգամ մուտքը դեպի կղզին արգելված չլիներ, այնտեղ կգնային միայն ծայրահեղ էքստրեմի սիրահարներ, քանի որ կղզու ափից ընդամենը 1 քայլ կատարելով կարելի է ստանալ թունավոր խայտ։ Geyser Fly, անապատի մեջտեղում, Ամերիկայի Միացյալ Նահանգների Նևադա նահանգում, մարդու ձեռքի աշխատանք։ Առաջ այստեղ սովորական անապատ էր, մինչև որ 1916 թվականին մարդիկ փորձեցին փորել ջրհոր։ Բայց նրանք արագ հասկացան, որ ինչ-որ բան այնպես չգնաց, քանի որ փորված տեղից ժայթքեց եռման ջուր, խմելու համար ոչ պիտանի։ 50 տարի անց ևս մեկ փորձ ձեռնարկվեց, որը հանգեց նույն արդյունքին։ Ջուրը այդպես էլ չդադարեց ժայթքել գետնի տակից։
Եվ այսօր այս տեղում կարելի է տեսնել մի ամբողջ գեյզերների կուտակում, ներկված կարմիր, նարնջագույն ու դեղին երանգներով։ Եկեք հանգստանանք այն վայրերից, որոնք կարող են մեզ այրել կամ խայթել, ու զբոսնենք հանգիստ անտառով։ Բամբուկե անտառ Սագանո արտասովոր բնական անտառը գտնվում է Ճապոնիայում։ Այստեղ դուք անկասկած կկամենաք լռել և ինչպես հարկն է ուսումնասիրել ձեր շուրջը ու լսել բամբուկե ծառերի քամու աղմուկը, որը ստեղծում է պաշտոնապես հաստատված առաջին ձայնային լանդշաֆտը։ Առավել զարմանալին այն է, որ այս վայրը Կիոտո քաղաքից կարելի է հասնել կես ժամ ժամանակահատվածում, և Կիոտո քաղաքը Ճապոնիայի ամենաբանուկ քաղաքներից մեկն է։ Այժմ խորը շունչ քաշեք, քանի որ սուզվում ենք ջրի տակ։ Նայեք այս մեծ երկնագույն անցքի վրա, որը կոչել են այնպես, ինչպես տեսել են։ Այս հսկայական ձագարը, որը գտնվում է Բելիզի արգելախութերից մեկում, գրավում է բազմաթիվ զբոսաշրջիկների ուշադրությունը և հայտնի է հիմնականում ջրասուզորդների շրջանում։ Իրականում, սա քարանձավների համակարգ է, և ինչքան խորն է սուզվում, այնքան շատանում են գեղատեսիլ ու անսովոր տեսարանները։ Միայն թե պետք է զգույշ լինել, քանի որ այստեղ բազմակի անգամ տեսել են մուրճագլուխ շնաձկներ։ Իսկ հիմա մեզ է սպասում գազային խառնարան Դարվազան, կրկին հսկայական խոռոչ, բայց ցամաքում, և ավելին, այն այրվում է։ 50 տարի առաջ երկրաբանները Թուրքմենստանում հայտնաբերեցին այս վայրը։ Նրանք փորձեցին այրել ստորգետնյա գազերը, որպեսզի դրանք մթնոլորտ չբարձրանան։ Գիտնականները համոզված էին, որ նրանք կվառվեն 1-2 օր ու կհանգեն, սակայն գազերը մինչև օրս վառվում են։ Խառնարանին նայելիս արդեն պարզ է դառնում, թե ինչու են տեղացիները Դարվազային կոչում դժոխքի դարպասներ։ Այն ունի մոտ 60 մետր տրամագիծ և մինչև 30 մետր խորություն։ Անհայտ է, թե երբ է այս խառնարանի վառելիքը վերջանալու։ Բայց այստեղ չափազանց շոգ է, այդ իսկ պատճառով եկեք լողանք Մեդուզաների լճում, որը գտնվում է Պալաո լեռնային կղզիներում։ Առաջին հայացքից սա սովորական լիճ է, սակայն բավական է սուզվել ջրի տակ, կհայտնվենք բոլորովին այլ աշխարհում, որտեղ տիրում է հանգստությունը, հանդարտությունը և ստեղծվում է տպավորություն, որ բնությունը զբաղվում է մեդիտացիայով։ Այս լիճը, որի ջուրը աղի է, ունի ընդամենը 50 մետր խորություն, սակայն դա բավարար է եղել, որպեսզի այնտեղ ձևավորվի Մեդուզաների թագավորություն, որն ի դեպ իրեն է ձգում աշխարհի տարբեր անկյուններում գտնվող սուզորդներին։ Մեդուզաների թիվը հասնում է 2 միլիոնի։ Նրանք այսքան բազմացել են, քանի որ թշնամիները բացակայում են։ Թշնամիների բացակայության շնորհիվ մեդուզաները լրիվ անվտանգ են, և սուզորդները հանգիստ սուզվում են լճի խորքերը ու հիանում են մեդուզաների հրաշալի աշխարհով։ Իսկ մենք շարժվում ենք առաջ։ Մեր հաջորդ կանգառը Գոմանտոնգի քարանձավներն են։ Սա քարանձավների հավաքածու է Բորնեո կղզու վրա։ Այս վայրը կարող էր դառնալ Բեթմենի ապաստանը, հաշվի առնելով, թե որքան չղջիկ կա այստեղ։ Իսկ եթե համարձակվեք մտնել ներս, կզարմանաք տեսնելով բնության ձեռքով արարված տարատեսակ տեսարանները։ Բայց պատերին ու հատակին կարող եք տեսնել բազմաթիվ չղջիկներ, օձեր, խավարասերներ և այլն։ Բացի այդ, կան մեծ քանակությամբ կեղտաջրեր, որոնց խորությունը հասնում է 3 մետրի։ Զբոսաշրջիկների անվտանգության համար քարանձավներում փայտե ուղիներ են տեղադրված։ Բայց եթե չեք ուզում այլևս այստեղ մնալ, ապա մենք կգնանք Մադիդի ազգային պարկ, Բոլիվիա։ Սա աշխարհի ամենամեծ վերահսկվող տարածքներից մեկն է Հարավային Ամերիկայում, որտեղ ապրում են բազմաթիվ կենդանիներ, թռչուններ և միջատներ։ Այս պարկը առանձնանում է իր կենդանատեսակների բազմազանությամբ։ Ճիշտ է, լավ կլիներ զբոսնել առանց մոծակների, սակայն դրա փոխարեն այստեղ կան գեղեցիկ վայրի թութակներ, բրազիլական ջրասամույրներ, կապիկների մեծ տեսականի և էլի շատ հազվագյուտ կենդանատեսակներ։ Ամենակարևորը պետք է պահպանել անվտանգության կանոնները, որովհետև վայրի կենդանիները ոչ միշտ են ուրախ լինում նոր հյուրերի հանդիպելիս, և եղել է, որ հարձակվել են մարդկանց վրա։ Երբևէ եղել է, որ ցանկանաք մտնել հրաբխի մեջ։ Եթե այո, ապա հաջորդ վայրը հենց ձեզ համար է։
Իսլանդիայում կա մի հրաբուխ Տրիխնուկագիգուր անունով, որը իր մոտ է հրավիրում բոլոր ցանկացողներին, միայն թե չպետք է նրան շփոթել մյուս հայտնի իսլանդական Էյjafjallajökull հրաբխի հետ, քանի որ երկուսի անվանումներն էլ դժվար են։ Զբոսաշրջիկները իջնում են հրաբխի մեջ և ժամերով հիանում Տրիխնուկագիգուրի մագմային բնապատկերներով։ Ասում են, թե այն չի կարող հանկարծակիորեն արթնանալ, բայց ով գիտի, չպետք է մոռանալ զգուշության մասին։ Այժմ խորը հրաբխից տեղափոխվում ենք բարձր գագաթի վրա։ Ահա մենք գտնվում ենք Խուաշան լեռան վրա, Չինաստանում։ Միայն այն, որ այս լեռը ունի 2100 մետր բարձրություն, դա արդեն վախ է ներշնչում։ Հագնելով պաշտպանիչ հանդերձանքը հասկանում եք, որ հետ ճանապարհ չկա և պետք է անցնեք մինչև վերջ, իսկ հետո հետ վերադառնաք։ Անհանգստանալու կարիք չկա, քանի որ ճանապարհն անցնելու համար ժայռին տախտակներ են ամրացված։ Հնարավոր է ձեր բախտը բերի և դուք հանդիպեք զբոսաշրջիկների խմբի, այդ դեպքում ստիպված չեք լինի սպասել ձեր հերթին։ Եվ վերջնականապես վախեցնելու համար ձեզ եմ ներկայացնում Ուկրաինայի Պրիպյատ քաղաքը։ Գիտեք, թե որն է Չեռնոբիլի աղետը։ Եթե այո, ապա կհասկանաք նաև, թե ինչ է եղել այս քաղաքի հետ։ Քաղաքի մեծ մասը փակ է այցելուների համար, սակայն ներկայումս հնարավորություն է ընձեռնվում էքսկուրսիաներ անցկացնել գիդի հետ։ Այս սարսափելի քաղաքը կարծես թե բառացիորեն տիրապետում է կախարդական ուժի։ Այստեղի շրջապատող լռությունը ձեզ նույնպես կստիպի որքան հնարավոր է լուռ մնալ։ Պրիպյատում դուք ձեր աչքերով կարող եք տեսնել, թե ինչ կլինի, եթե մարդիկ լքեն իրենց քաղաքը։ Բնությունը իր մոտ է վերադարձրել այն ամենը, ինչը երբևէ իրեն էր պատկանում։ Բույսերը փաթաթվում են պատերի և լապտերային սյուների վրա, ծառերը և թփերը ճեղքում են բետոնը։ Եվ այս անապատային քաղաքի ամենասարսափելի ու ամենակարևոր տեսարժան վայրը դա ժանգոտած սատանու անիվն է։ Պարզապես մարմնով սարսուռ է անցնում։ Այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Մեկնաբանությունների բաժնում գրեք, թե որ վայրը ձեզ ավելի շատ դուր եկավ։ Եկեք տեսանյութի ներքևում հավաքենք 40 լայք և հասնենք 150 բաժանորդ։ Բայց էլ ինչ տեսանյութ առանց լրացուցիչ խնդրի, այնպես որ անցնում ենք լրացուցիչ խնդրին։ Նախորդ խնդիրը այսպիսին էր։ Արամի գումարը շոկոլադի գնից պակասում է 100 դրամով, իսկ Սառայինը 400 դրամով։ Նրանք միացրեցին իրենց գումարները, որ գնեն նույն շոկոլադից մեկ հատ։ Բայց գումարը պակասեց 100 դրամով։ Որքան արժե շոկոլադը։ Ճիշտ պատասխանն է, շոկոլադը արժի 400 դրամ, իսկ Սառան գումար չուներ։ Այժմ նոր խնդիր։ Այնինչն է, որ առավոտյան քայլում է 4 ոտքով, կեսօրին 2 ոտքով, իսկ երեկոյան քայլում է 3 ոտքով։ Պատասխանը ինչպես միշտ կիմանաք հաջորդ տեսանյութի ժամանակ։ Եթե գիտեք, գրեք մեկնաբանությունների բաժնում։ Դե ինչ, ձեզ հետ էր Գոռինֆոն։ Հուսով եմ տեսանյութը հետաքրքիր էր։ Մինչ նոր հանդիպում։ Եթե այս ցեղ կամ այլ կողմերում տեղադրված տեսանյութերից որևէ մեկը չեք դիտել, ապա սեղմեք վրան և դիտեք, քանի որ շատ հետաքրքիր է։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և հավանել տեսանյութը։